Իսկ հանճարները հեքիաթներ ստեղծել չեն կարող, բայց հեքիաթների են ձգտում։ Հեքիաթաթերապիա ամեն երեք շաբթի և հինգ շաբթի մեր եթերում։ Հեքիաթաթերապիայի հյուրը գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանն է։ Այսօր զրուցելու ենք ժամանակակից հեքիաթագիրների մասին, ներառելով թե ավագ, թե երիտասարդ սերնդի ներկայացուցիչներին, բայց նախ համառոտ անդրադարձ հայ հեքիաթին։ Ընդհանրապես մանկագրությունը և հեքիաթը իբրև ավանդաբար այդ մանկագրության շրջարկում ընկալվող ժանր, թերևս գրականության ամենաբարձ ժանրերն են, որովհետև հասցեագրված են երեխաներին։ Մենք գիտենք, թե երեխաները ինչքան նուրբ արարածներ են իրենց հոգեբանության մտածողության տեսանկյունից, և հեքիաթ գրելը պահանջում է շատ մեծ զգուշավորություն, որպեսզի այդ փոքր հոգեբանության մեջ այսպես կոչված տրավմաներ չառաջանան, և սկսած Ազարոս Աղանից և Թումանից մշակվել է հեքիաթագրության որոշակի սկզբունք, որը նախ եւ առաջ պետք է ունենա դաստիարակչական արժեք, և այդ ասպեկտում գիտենք, որ Թումանը եկավ և սրբագրեց այն վրիպումները, որ թույլ էր տվել, օրինակ Աղայանը, Աղայան հեքիաթներում շատ կան դաժան հերոսներ, արուն արբու տեսարաններ, հրեշներ, դևեր, ինչ-որ ցախավելով պարավներ եւ այլն, որոնք բնականաբար երեխաների մոտ վատ ասոցիացիաներ էին առաջարկում, Թումանը բեռնաթափեց այդ ամեն ինչը եւ ստեղծեց ավելի շատ իրապատում բարի գեղեցիկ կենցաղային հեքիաթներ, որոնք ելեմ գտնում ունեին դաստիարակչական արժեք եւ սովորեցնում էին լավը, բարին, սովորեցնում էին սել աշխատանքը, ուսումը, գիտությունը եւ այլն եւ այլն, եւ կարող եմ ասել, որ հետագա մեր հեքիաթագրության ընթացքը, եթե եղել է այդպես շատ, անցել է Թումանյանի ոգով, ոճով եւ նրա թելադրանքներով, բայց վերջին շրջանում հեքիաթներ որպես այդպիսին են դասական իմաստով, կարծես թե չեն ստեղծում, որտեղ հեքիաթը նաեւ չմոռանանք, որ բանայուսական ժանր է եւ գրողի ստեղծագործական այդ քուրայով անցնում է որպես վերամշակվող, ստեղծագործաբար վերամշակվող երևույթ։ Դե գիտեք, այդ 15-20 հատոնները, որ տպեցին հայկական ժողովրդական հեքիաթների, դա մեծ աղբյուր է, որպեսզի հայկ ժամանակակից գրողները զբաղվեն այդ գործով, մշակեն հեքիաթները երեխաների համար եւ այլն եւ այլն։ Ցավոք, մատների վրա կարելի աշխվել են հեղինակներին, ովքեր զբաղվել են հեքիաթագրությամբ կամ հեքիաթամշակությամբ։ Ժամանակակից գրողներից հեքիաթների մշակմամբ զբաղվել է Լևոն Խեչոյանը, որի հեքիաթները հասցեագրված են փոքր մեծերին և մեծ փոքրերին, սակայն ժամանակակից հեքիաթը բարուբանով ու հերոսներով զգալիորեն տարբերվում է ավանդական հեքիաթից, իսկ թե որոնք են այդ տարբերությունները, կպատմի Արքմենիկ Նիկողոսյանը։ Բացառիկ լավ օրինակներից մեկը Լևոն Խեչոյանի մշակած հեքիաթներն էին, տամ պահապան հրեշտակը, բայց հենց այդ տեղել, թե պետ գիրքը մանկական ձևով այդպես գունազար տպագրվեց և հասցեագրվեց իբր երեխաներին, բայց կարծում եմ, որ հենց Խեչոյանի օրինակով մենք բախվեցինք այն փաստին, որ ժամանակակից հեքիաթը արդեն քիչ աղերսներ ունի ավանդական հեքիաթի, որտեղ ժամանակակից հեքիաթն էլ մշակմամբ այդ վերամշակման շնորհիվ զգտում է դեպի ավելի բարդ, ավելի ինտելեկտուալ շերտեր, և հեքիաթների մեջ առանց ընդել այդ ենթատեքստային մակարդակը շատ-շատ էր խորհրդանիշների, ինչ-որ այլաբանությունների ձևով, հիմա շատ-շատ ավելի է շատացել ենթատեքստը և ավելի շատ ինտելեկտուալ հղումների է մղում, և ըստ պատճառով ես չեմ կարող հստակ ասել, թե որքանով են այդ հեքիաթները ուղղված երեխաներին, բայց մյուս կողմից էլ համաշխարհային գրականության մեջ կա երևի անգերազանցելի հեքիաթ, օրինակը փոքրիկ իշխանը, որը կարելի է կարդալ, ընկալել տարբեր տարիքներում, սկսած 0 տարեկանից մինչև 1000 տարեկան, և ցանկացած տարիքում նրա մեջ տեսնել քեզ հետաքրող հեքիաթային այդպես շերտերը։ Վերջերս նաև մի 7000 հեղինակ կա, Գարսու, որը գրում է հեքիաթներ, բայց դրանք ավելի շատ, ոնց ասեմ, պահպանելով հեքիաթի պոետիկան, փորձում են հեքիաթը բեռնաթափել տարաբնույթ հրաշապատումներից և միամտություններից, այսպես կոչված։ Ժամանակակից հեքիաթագիրը գրում է ժամանակակից երեխայի համար, ու հենց այդ երեխան էլ անուղակիորեն թելադրում է հեքիաթագրին, թե ինչի մասին գրել։ Սա էլ բխում է արդեն ժամանակակից երեխայի մարդու ընդհանրապես հոգեբանությունից, որը դադարել է հրաշներին հավատալուց։ Ինքը այսօր ունի շատ ավելի ինֆորմացիա, տիրապետում է շատ ավելի շատ գաղտնիքների, որոնք ասենք մի 20-30 տարի առաջվա երեխայի համար խորթավոր առեցված են աշխատներին, այսօր 3-4 տարեկան երեխայի համար բաներ կան, որը այլևս առեցված չեն, և
Այսօր պետք է նոր հնարներ այդ երեխային զարմացնելու եւ այդ կախարդական աշխարհը մղելու համար այդ պատճառով գարցու հեքիաթները նաեւ ընդհանրապես ժամանակակից հեքիաթի պոետիկա, եթե լավագույն իրացումները նկատի ունենանք, մղվում է դեպի կոնկրետ իմացական ոլորտ եւ այդ հրաշքները բաները կառուցվում են երեխայի, այսպես իմացական աշխարհի վրա խաղարկում են նրա բառապաշարը, նրան շրջապատող աշխարհը եւ կառուցումները հիմնականում այդ կերպ են։ Իհարկե այստեղ արդեն շատ մեծ դեր է հատկացում այն գործ թե ինչպես է գրողը պատմում այդ հեքիաթը։ Նաև այս տարը պետք է հաշվառել, որովհետև գիտեք, շատ բաներ են փոխվել երեխայի հոգեբանության մեջ եւ գրողը այսօր հեքիաթ գրելուց պետք է այդ ամեն ինչը հաշվառի եւ գուցե սա է պատճառը, որ խուսափում են հեքիաթագրությունից շատ եւ ստեղծում են ավելի շատ հանրամատչելի, այսպես գիտական պատմություններ, օրինակ Էդվարդ Միլիտոյանը շատ հետաքրքիր վիպակներ ունի, ասենք Չիպոկրիայի մասին պատմությունը կամ Պադալ Բադի ճամփորդությունը կամ Վիշապակա Վահագնի արկածները, այդպես մանկապատանական գրքեր են, որոնք կիրառելով հեքիաթի որոշ տարեր, այնամենայնիվ ժամանակակից վիպակներ են, ասենք նույն Պադալ Բադը թռչում է Միլան, Իտալիա, լինում է Թանգարաններում, մասնակցում է Ինտերի խաղին, հանդիպում է Ռոնալդոյի հետ եւ այլն եւ այլն, այսինքն հեքիաթում պետք է ներառված ոչ թե արխայի գերոսներ ժամանակակից հեքիաթում, ինչ որ պապի, տատի, չգիտեմ, են օխայը մեր հին հեքիաթներից մեզ հայտնի չէ, այլ մարդ, որին ինքը գիտի եւ որին ուզում է հանդիպել, բայց իր հնարավորությունները չեն ներում եւ հեքիաթի միջոցով ինքը տեղափոխվում է ասնելու, ասենք Լիոնել Մեսսիի, ինչ գիտեմ, ժամանակակից իրենց կուրքերին, այդպես։ Սա ժամանակակից մտածողության եւ հեքիաթի պոետիկայի խարուտն է, որ հուսանք լավ գիրառումների դեպքում ապագայում արդյունք կտա, բայց հիմա ունենք այն, ինչ ունենք։ Իսկ բացի կերպարներից ու ժամանակակից բառոբանի օգտագործումից ձեւի առումով կա նորություն։ Գիտեք, հեքիաթի պոետիկան չափազանց քարացած է և ավանդական, և պոետիկայի մեջ ներմուծել եսիմ խոշոր այդպես գլոբալ նորություններ մի փոքր դժվար է։ Ամեն դեպքում կարող եմ ասել, որ ժամանակակից հեքիաթի մեջ ավելի շատ է տեքստային փիլիսոփայությունը, իսկ ասենք ավանդական հեքիաթում ավելի շատ է ենթատեքստային փիլիսոփայություն։ Մի քիչ շատախոս են ժամանակակից հեքիաթները։ Այսօրվա հեքիաթաթերապիան էլ ավարտվեց։ Մեր հաջորդ հաղորդումը կլինի հեքիաթագիր Գարսուի մասին։ Ստեղծեք ու հավատացեք ձեր հեքիաթին առայժմ։